Հարցում բացի համար այս բանի կարող դիսկրեդիտացնել, որ հիմնական կոնյունկտուրան ուզման աշխատանքներն դերևս ներկայացնի ֆինանսների համալարությունից, գիտեք, որ մեկը որ առանձնացավ, այդ ուսումնական գործունեությունը ծրագրից ավելացրեց մեկական համալարությունների, հա, մեկը այս բանի ընդունում է ֆինանսների համալարությունից, այնուհետև մենք ընդունենք պետական երկրների կոմիտեից, իրականի դարձել համալարությունը, ասել, որ բոլոր տարբերակները կապված ուսումնական կենտրոնի հետ մեր համար քննարկելու և արդյունքը, և հավատարմունքային կառավարումը, և ուրեմն այդ ուղի օգտակար։ Բայց ես հավաստիացնում եմ ձեզ, որ բոլոր դեպքերում դուք չլուծում եք Հայաստանը, պետությունը ոչ մի բան չի գործի։ Հիմա չկա ուստական դերակատարության սահմանը։ Հիմա չկա, ոչ, հիմա մենք պետք է կառավարությունը ներկայացնենք ծրագրային մոտեցումները։ Երեք մոտեցումներ՝ օտարում, բարձրականություն և հավատարմունքային կառավարություն։ Մենք ներկայացրել ենք կառավարությունը, որ քննարկելի են մեզ համար այս երեք տարբերակները։ Եթե կլինեն ցանկացողներ, որոնք ունեն ցանկան ներդրումներ իրականացնել կամ բարձրականության վերցնել հավատարմունքային կառավարման ներդրումներ այդ ուսումնական կենտրոնը, այդ ուղիքը, ապա մենք պատրաստ ենք այդ քննարկումները։ Այսինքն հավանական այդպիսի գնորդ կամ ցանկացում այս բանի գործում չունի։ Եթե կլինեն, բնական է, որ կարծում եմ, որ ամենայնպես մեր վերջի տարի բոլոր գործարանները շատ արդյունավետ են եղել և կարծում եմ, որ այդ առումով այս գործարանը ևս արդյունավետ է։ Բայց ևս մենք անգամ հավաստիացնում ենք, որ պետությունը այդ գործարանից չի ուժի երկրից։